Բարի առավոտ, սիրումներ ջան, սկսում ենք մեր հերթական վլոգը, մեր մոտ լուսնորաբացվի, արդեն սրճել ենք, ուզում եմ դիմակ դնեմ ու անցնեմ սենյակիս գործերի, չգիտեմ, վարունգով դնեմ, թե մեղրովը, ուզում եմ մեղրովը կորյական է, մազը կսկապենք, ուզում եմ շշեղը նստասավորեմ, որից պետք առաջ դնեմ, որը պետք չրավշե, այնքան դնեմ, որից չխանգարի. Առուտից օգտվում ենք, մեզ մի հատ խնամում ենք ու գործերը անում ենք։ Դիմակը դնեմ 15-ից 20 րոպեվա ընթացքում նոր հեռացնում ենք, ինձ այդքան ժամանակը բավական է, կհասնեմ դարակներս դասավորել և դնացինք։ Աննան բորշայքը, ստե մեր մոտ չգիտեմ ինչ են անում, հռիկ են գելա, բայց պատուանը չեմ կարապակեմ, քանի որ ահավոր շոքը։ Աղջիկներ ջան, կտնենք մեր աշկերը, քիքիքը և գնաց, մի հատ թարմանանք ու թարմը գործանենք, սկպծեն ինձ պուջուրը, ինչ է սարմը, թարմասնը, մեր խնամքի մասին չենք մոռանում, ինչքան տունը խնամենք, աման չաման մաքրենք, լվանք, եփենք, թափենք, ուտենք, խնամքը պարտադիր է թե դեմքի, թե մազերի, թե շրթունքների, թե ձեռքերի, մի խոսքով լիովին խնամքը պահանջում է կնոջ վրա, այնպես որ ժամանակ գտեք և ձեզ խնամեք, քանի որ շատ շուտ ենք մեծանալու, ամենի շատ շուտ ապոխվելու ու չենք է հասկանալու ոնց ծերացանք, քանի ճահել ենք, մեզ պետք է նայենք, որ ծերության ժամանակ է սիրում վայելենք մեր թորնիկներին, ծովնիկներին, հաղ տարի պտի ապրենք։ Եվ դիմակ դնելու ընթացքում, ինչ դիմակ է դնեք, ուզի հատվածը չմողանակ, պարանոցի, ամենակարևոր տեղն է։ Շատ խոսացի, 15 րոպե ունեմ, անցանք առաջ։ Եկստեղ ինձ ով ագնում, իրա ծենով, չի տողում գործ անեմ։ Ջան, ասմամամը գրկի ինձ, դեմքի սբանա տեսեք ապցրած, ուզում անպայման պոգի։ Հա, կյանք, ընթացը սկսել եմ, ամբողջը հեռացրել եմ։ Այստեղ եք սաղ շուշեղիններ այն, հետևն էլ ալիքը շուշեղին, վերևի հատվածնել աշուշեղին, հիմա ամբողջը պտի հեռացնեմ, տեղերը մաքրեմ, դզեմ, պչեմ և դասավորեմ։ Համ ցույստամ, համ դասավորեմ։ Ստեղ ունեմ անգուն եսպիսի կլոր բաժակներ, 6 հատ, աջան, Արսեն, 6 հատ փոքրա, տեսեք, եսպես, շատ եմ սիրում եսպես, առանց որև եմ միավեր նորդությունների։ Ստեղ ես մի տեսակից ունեմ, նաև ինձ սիրում է սև խոչով, էլի 6 հատ մեծա, 6 հատ փոքրը։ Հիմնականում ես օրգանում եմ 12 տարով։ Մի հատ թոշիները մաքրեմ վրա և տեղավորեմ։ Ես շուշեղենի սիրահարեմ, եթե դեռ ինչ չեք ճանաչում, ինձ մի քիչ ներկայացնեմ, շուշեղենի համար կզբում եմ, փոքր ժամանակ իմ ձեռը ինչքան փող ընկնի և մենակ շուշեղեն էի առնում, հիմա էլ եմ այդպիսին, բնավորությունը չեմ փոխել։ Շատ եմ սիրում շուշեղեններ, ես է տեղավորենք, են ամեն առաջինը, որ ցույց տվեցի, ամուսնուս մորքուրներ նվել բերեցին ու դիս կարծեմ, երկրորդը ծաղիկներով, ծիտիկներով մամաս էր բերեմ։
Իսկ այս սիրունները բերել է ամուսնուս մայրը մեր մաման աղջիկներ ջան։ Սրանց տաս երկու հատը, այ ստուշ բացեմ, հագար չգցեմ ջարդեմ, քանի որ ես էլ հետը կջարդվեմ, ահա նայք ինձ սիրունը նուրբ։ Սրանց տաս երկու հատ ունեմ, այստեղ այստեղ սիրուն սուշի ամանը, կարպեց ինձ հայա, ասեք, հոստալից, որ էլի շատ եմ սիրում, ասպակով կայման, կարով եկնեմ բացը, թե ինչ ինչկա, այստեղ այսպես վեցատ սիրում ճաշի ամաններ, էլի ծնդիս էր նվել ստացե, ամուսնուս մորքուրից, այս էլ տեղավոր է, ահագին տեղ եմ ազատ է, այս տալեր կեքից, 12 պատ մեծ ունեմ, 12 պատ փոքր, էլի սկեսուրս է բերետ, ասեք ինչ սիրուն են նայվում, այն բաժակների հետ կոմպլեկտա, տեսեք ինչ սիրունը, այս ժամանակով ինչում ենք տալիս, հանում ենք դիմակը, ոյ, ինչ-որ փոված արսենին քնածնում եմ, քանի որ շատ հանգիստա, հելոք չի պարկում, մամային չի լսում, մամային չի լսում, նույն է կատամահուն, մոտոմ, ոխ, ոխ, իմ արսենին քնածնեմ ու շարունակ ինք։ Երկրորդ տարակ արդեն դատարկեցի, ամբողջը տեղավորվեց, այդ մի մեզ տեղում արդեն դուք տեսաք, հիմա այն երկու հատվածը մաքրեմ, դեղ սիրուն պետք է թազա պատոպի կսնեն, շորերան որովեն ինքերինա ոտքը մտագործում թազայը, միջև տեսնենք, տեղափոխենք, արդեն լավ կեղնի, ունենք մանգալիս, տեսնենք ինչպես կստացվի, այդպես աղջիկներ ջան, տեսնենք որտեղ կհանդիպենք, ներջան շարունակում ար դասավորությունը շուշեղենիմ, ես չայի բաժակները, նայք ինձ սիրունը, ստենք էլի սկես ուրսապեր է, արսեն էլի սկսեից, նայք ինձ սիրունը, հայճան, ինչ ես ուզում բալ ես, իրան է տեղավոր ենք, այս սենց մենց մեզ տալեր կայա, վեցատ փոքր, ձմերուկի սեղի համար նախատեսված, էլ չբացեմ, հա ծույստամ, այս տեսակնը, կարմիր վարդերով, ահա, ստեղ ունեմ կովեի բաժակներ, շատ սիրունա, սպիտալ, նուրդ, նայք, նայք ինձ սիրունա, ճան, է տեղավոր եմ, այս սամանսը ինձ նկարահանումների ժամանակ պետք հագալի, նաև ուտենց արիքներին տնում եմ ստեղ զեյթուն, լիմոն, պանիր կամ երջի կեղեն, այդպես սիրունա նաևում, ստեղ դանակ պատարակավներա դեսերտի համար, ծնումդիս եմ նվեր ստացել, այս էլ ա դանակ պատարակախ, կոմպլեկտա էլի, մորքուրս սա ուղարկ է Հայաստանից, 12 հատակարծ եմ, հա թե? Ստեղ ունեմ ռոյալ կիչանից թեյնիկ, ես կում են դերնը, ես կարծում կանա, ես ես մի տեսակարծում պասայլի մորքուրը սաղուարկ եմ, սրանք ես ամար է, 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 նայք ինձ սիրունա, ես մամասար է, տեսեք է, մայրանց է տեղավոր են, ու վերջ, այս տեղից, ես էլ ես մի տեսակնա նայք, էլ ես կեսուրը սապերը,
Սիրուներ ջանով կարագուշակի ստեղ ինչ կա, ամենա կարևորնա։ Որե, որ ես շատ եմ սիրում իմ այս ապացեն միասին։ Միշտ էլ պացեմ դու կուշակիք ինչ կա այս տեղ տենամոց շուտ կգրի։ Ինչ էլ ուշտ Ես փոքր կոնյակները, նայք։ Սանջամ կետը որ տեղագրած, որ հայկական է։ Սպասեք, կպնենք ժամ կետը, դնանք աստե։ Չէ, ստե չկա։ Կա։ Լիցենզիաները հանած է։ Ա, 2013 թվի կոնյակ ա, նայեք, 2013 թվի, հիմա որ թիվն է, 21, չէ, 7 տարին դե, 8 տարվա կոնյակ, այդ հարստրեցի, 8 տարվա կոնյակ այս կոնյակն է, դեվ ես տարի ամենք ստղենք արդեն, այսի 5 աստխանի ա, ես որ թվականի է, ստենա եմ, մեզ է կեղնի էտ քանելի, 5 տարի հնեցում ունի, չհաշված մենք ստեղ արդեն 6 տարի ենք, պլուս 11 տարի ու չհաշված իր արտադրանքը եպ այսը, նա եմ ասեմ, մի խոսքով ամեն մեկը 7-8 տարվա հնեցում ունի ես կոնյակների, ես մեկին է չգտամ, ես մեկը 7 աստխանի է, չկա անտոչ, չգիտեմ, ես մեկը մանեն է, նայք, 2016 թվական, շլսված է, շշալսված է, շլսված է, շշտասնույս թվականի կոնյակը, դու պատկերացնում եք ինչ հնեցում ունի, ես մերոն այլի կոչում ամենի գրամ խմելը, սյո, մի անգամիս կտանի ես շիրազնը, նայք, ես որ թվականին աշշալծված, ես էլ կեղնի 15-16, Ես ստեղ, ճատու անդա ճատուշ, սրանքը չկո, ես մեկը մայք, մայք ինձ սիրունը, ես արդեն իմ սեպական տանը կբացեմ, ես մեկը որոշել եմ, ոսկեհերը, եվ որ արդեն տենց սերվան մեր վան տնեմ, հա, ու կնսիս կտեղավոր եմ այն տեղ, 2016 թվական, տարկ ես սենց էր տրած, ես մեկը, ես էլ է 5 աստխանի է, ես որ թվականին է, ես ուղաց հետևը չկար թվականը գրաց, ով այնց նման սիրում կոնյակ ունենա, աղջիկի կա, աղջիկներ կան, գինի են շատ սիրում պահեն, ես կոնյակ եմ սիրում պահեմ, հատկապես ինչ որ հայկական այդ ինձ համար ուղակի մի այլ կարքի հիշողությունը, ես նակարամ նույն ձև թակ եմ ոնց, որ դրել է, ես ասենչ չէ, ասենչ չերել է,
ես մամին պարկացրած էր, հա։ Ես էլ այս ծինցր։ Մնաց ես տեղավոր են։ Ես էլ եսպես։ Ես պանը, ես նենց տեղ եմ դնելու երեխեքի ձեռում, որ հանկարծ չջարդեն։ Եվ ես էլ ես մի կոնյակ, սա Տիգրիս, սա սենց փոխվել այս կոմենքոմ դնելուց, բայց կարևոր է ինքը չի փչացը, չի ջարդվե։ Ես էլ ես մեկը, ես էլ 3 տարեկանը, բայց ես արդեն ստեղ 6 տարի պլյուս 9 տարեկանը, այն տարեկանա Տիգրիսն է։ Միատ իրանց է, ասպես կոչ եմ, չմտ ասպես պահ։ Ես ամուսնուս երեխեքը գնում ենք երեխեքին նկարելու, այնպես որ միանանք ձեզ։ Ինք երեխեքին արսենը կնեցա, իսկ մենք տուն ենք գնում։ Աղջիկներ ջան, հայկական խանութը գտնվում էր 51 մանկապարտեզով կա, հենց կողքը, տեսեք ես, կարդիոցենտրի կողքն է, սենց, հենա երիկն է, սոկախն է։ Նայք ինձ սիրուն ալապիպարներին, նայք ծիծակներին, վետրոների մեջ տան հայատում ես է սիրուն ծաղիքները։ Այ եթե սեպական տուն ունեն, իմ հայատս էլ ասենց լիկնու բարով լինելու, պաստեղ նայք զամբյուղի մեջ ինձ սիրուն ծաղիքները դ Վախ, մերնեմ ձեզ։ Ահա սիոդը սատիկը նայի մապի։ Վերիկը պաչում ապերիկին։ Վախ, ապրե իմ տղեն։ Ասիցա։ Հալ, ինձ պուչուրին նայիք։ Կամ ասցավտան։ Mm-hmm.